Ընդունված է շաբաթօրը նվիրել հարազատներին, այցելել հեռավոր բարեկամներին։ Երևանի Սուրբ Զորավոր Աստվածածին եկեղեցու երիտասարդներն ու հոգևորականներն էլ ավանդույթ են դարձրել ամեն ամսվա առաջին շաբաթօրն այցելել մանկատուն, ծերանոց կամ այն հաստատություններ, որոնց բնակիչներն ամենաշատը մարդկային ջերմության են կարոտ։ Այս անգամ նրանց սպասում էին Արաբկիրի Մարի Իզմիրլյանի անվան մանկատանը։ Երիտասարդներին միացել էր նաև Արարատյան Հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդը։ Հագուստ քաղցրավենիք, անրարեշտ պարագաներ կամ խաղալիքներ երեխաներին հեշտ է ուրախացնել նվերներով, սակայն նրանք հոգատարություն և ջերմ ժպիտներ են սպասում մարդկանցից։ Հոգևորականները բժշկության աղոտ քարեցին այս տան բնակիչների համար։ Սուրբ Զորավոր եկեղեցու երգչախումբը կատարեց հատված պատարագից։ Այստեղ հոգևորականներ հաճախ են լինում, ասում է Արայիկը, ամեն անգամ աղոթում են, հոգևոր երգեր են երգում։ Տերզենուն քահանան շատ է կարևորում նման այցերյա պահոց շրջանում։ Այստեղ ներկա յուրաքանչյուր մարդ հնարավորություն է ստանում վերարժավորելու կյանքի երևույթներն ու հարաբերությունները, հավատացած է Տեր Հայրը։ Երիտասարդները Վինի Թուխի հայտնի պատմության հիման վրա փոքրիկ ներկայացում էին պատրաստել երեխաների համար։ Առայժմ հերոսները շատ չեն։ Տիկնիկներ լինելու դեպքում խաղացանքն էլ կհարստանա։ Հայտնի հեքիաթներ կլինեն, նաև առակներ Աստվածաշնչից։ Արարատյան Հայրապետական թեմի Զորավոր Սուրբ Աստվածածին եկեղեցու երիտասարդաց միությունը պատրաստում է շարունակաբար հաճախել մանկատներ, փորձելով ինչ-որ ձևով օգնել երեխաներին, ուրախացնել և մեր երգերով, և մեր ներկայացումներով։ Մենք էլի ենք այցելելու և ծերանոցներ, և ուրիշ հաստատություններ, որտեղ մեծ սիրով ու հաճույքով կներկայացնենք ևս նոր հեքիաթներ, նաև դրա մեջ կմտնեն Աստվածաշնչյան մաստուն առակները։ Ներկայումս մանկատանն ապրում է շուրջ 100 երեխա։ Այստեղ ոչ միայն զբաղվում են երեխաների իրավունքների պաշտպանությամբ, այլ նաև սոցիալ, հոգեբանական, բժշկական վերականգնման և ինտեգրման աշխատանքներով։ Դպրոցական տարիքի բոլոր երեխաները հաճախում են օժանդակ կամ հանրակրթական դպրոցներ։ Սրբազան Հայրը մանկավարժների ուղեկցությամբ եղավ տարբեր սենյակներում, օրհնեց փոքրիկներին, ովքեր առողջական խնդիրների պատճառով չէին մասնակցում միջոցառմանը։ Տնօրինությունը, մանկավարժներն ու բարեգործները մեծ հոգատարությամբ են պարուրում այս փոքրիկներին։ Մանկատան երեխայի ամենամեծ ցանկությունը, սակայն, ընտանեկան հարկի տակ լինելն է։ Լիանա Չիչակյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական կյանք։